Ողջույն Սիվիլնետի հարգելի դիտողներ, մենք Բաղրամյան պողոտայի վրա ենք, այստեղ առավոտյան ժամը 8-ից անհետ կորած ծառայողների ծնողները բողոքի ակցիա են իրականացնում, պահանջելով հանդիպում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Նրանց պահանջը իրենց երեխաների մասին որևէ լուր ստանալն է։ Առավոտյան ժամը 8-ից մինչև 12:36-ի դրությամբ ծառայողների պահանջը որևէ արձագանք չի ստացել, այժմ Բաղրամյան պողոտան շարունակում է փակ մնալ։ Մեր հարցը միակն է, մենք պահանջում ենք Նիկոլ Փաշինյանի հանդիպում մեր անհայտ գրած երեխաների ճակատագրի համար։ Արդեն 2 տարի 10 ամիս է մենք սպասում ենք։ Չի անհայտ գրած, գերության մեջ։ Գերության մեջ, անհայտ գրած։ Երեք տեսան։ Արդեն համբերության բաժակը լցվել է շատ։ Ինչքան պետք է սպասենք, էլ չենք գնալ, որոշել ենք չգնանք։ Մեր երեխիքը մենակ մեր համար չգնացին, մեր երեխիքը գնացին բոլորի համար, բոլորի, այսօր որ բոլորը քայլում են, ապրում են, շնչում են, ուտում են, հանգիստ իրանց տակ անկողներում քնում են, մեր երեխիքը դրանց համար են գնացել, պարտավոր են մեզ միանան, գիտես ինչ, արդեն, ոնց ասեմ, հա, խաված են արդեն ժողովուրդը, հուսահատված են, հուսահատությունից ոնց որ արդեն էլ չգիտեն, գան, չգան։ Խոչընդոտելու փորձեր եղել են ցույցը։ Ոչ։ Ոչ։